Բարի լույս։ Սիրելիներս, մենք ուզում ենք մեր բոլոր խնդիրներին միանգամից լուծում տալ։ Ուզում ենք դիմել Աստծուն եւ Աստված անմիջապես պատասխանի մեր հարցերին։ Անմիջապես մեր հոգսերը տանք տիրոջը եւ թեթեվանանք, կարողանանք հանգիստ լինել։ Այդպես չի կարող լինել, սիրելիներ։ Որովհետեւ մենք փնտրում ենք ավելի շատ տիրոջ պարգևները, քան տիրոջ տիրոջը։ Ուրեմն քրիստոնյայի կյանքում կարևոր հանգամանք է Աստծո ներկայությունը, որից բխում է նախ եւ առաջ աստվածային խաղաղությունը։ Դուք ինքներդ կարող եք հիմա վկայել իմ ասածը։ Կան օրեր, երբ մեր ներաշխարը հանգիստ չէ, խաղաղ չէ, փոթորկված է, տնային խնդիրներից ելնելով, աշխատանքային խնդիրներից։ Փորձեք այդ օրերին ինչ որ մի լուրջ բանի շուրջ մտածել եւ ճիշտ ու դրական արդյունքի հասնել։ Եթե անգամ կատարեք, շատ դժվար է լինելու։ Իսկ այլապես ուղղակի հնարավոր չէ։ Ինչու՞, որովհետև խաղաղություն չկա մեր մեջ։ Դա ոչ միայն անձին է վերաբերում, այլ նաև հասարակությանը, ժողովրդին։ Այն ժողովուրդը, ով խաղաղություն չունի, նա չի կարող ճշմարիտ որոշումներ կայացնել եւ լավ արդյունքի հասնել։ Էլ չեմ ասում հասնել ամբողջական գեղեցիկ պատկերի, որտեղ ժողովրդի ապրումը դառնում է ավելի լավը։ Ուրեմն Աստծո ներկայությունը եւ նրանից բխած խաղաղությունը թիվ 1 պայման պետք է լինի մեր կյանքի մեջ։ Պիտի ասեք այդ դեպքում խնդիրներով հանդերձ ինչպես խաղաղ լինենք։ Խաղաղությունը աստվածային նման չէ աշխարհային խաղաղության։ Աստվածային խաղաղությունը գալիս է Աստծո ներկայության երաշխիքով եւ ոչ թե աշխարհում ունեցած մեր հաջողության երաշխիքով։ Հետեւաբար, երբ մենք գիտենք, որ Աստված ներկա է մեր կյանքի մեջ, Աստծո ներկայությունը դառնում է երաշխիք մեր խաղաղության։ Այսօրվա ընթերցումը, սիրելիներ, Եսայի մարգարեության 66-րդ գլխից այդ մասին է։ Այսպես է ասում Տերը. «Ահա ես դեպի նրանց պիտի դարձնեմ խաղաղությունը, իբրև գետ եւ հեթանոսների փառքը, իբրև հորդահոս հեղեղ։ Իրենց ուսերին առած նրանք պիտի բերեն դրանց մանուկներին եւ իրենց ծնկներին դրած պիտի գկվեն նրանց։ Ինչպես որ մայրն է գկվում իր մանկանը, այնպես էլ ես պիտի գկվեմ ձեզ, եւ դուք պիտի մխիթարվեք Երուսաղեմում։ Պիտի տեսնեք ու պիտի խնդան ձեր սրտերը, ձեր ոսկորները դալար խոտի պես պիտի խայտան։ Տիրոջ ձեռքը պիտի հայտնվի իր բարեպաշտներին եւ սպառնա անհավատներին»։ Ահա Տերը խոստանում է ասելով, որ իմ խաղաղությունը պիտի բերեմ, եւ դուք պիտի տեսնեք, թե ինչպես մոր նման պիտի գկվեմ ձեզ, եւ ձեր մանուկները պիտի ուրախանան։ Ուրեմն, սիրելիներ, այսօրվա ընթերցման մեջ հետևյալ բանալին է դրված. Եթե մենք ուզում ենք, որ մենք ուրախանանք եւ առավել եւս մեր սերունդները ուրախանան, այսօրվանից պիտի տիրոջը բերենք մեր կյանքի մեջ, վերահաստատենք տիրոջ ներկայությունը մեր ապրումների մեջ, մեր նիստ ու կացի մեջ, որովհետեւ այնտեղ է թաքնված մեր մանուկների խաղաղությունը, մեր սերունդների խաղաղությունը, որտեղ Աստված իր հայրական սիրով պիտի գկվի, պիտի սիրի, պիտի փայփայի, պիտի պարուրի մեր սերունդները եւ մեր ազգը, առավել եւս մեր անձերը, սիրելիներ։ Յուրաքանչյուր մեկը դել խաղաղություն եք փնտրում, այդ խաղաղությունը փնտրեք Աստծո ներկայության մեջ, որտեղ Տերը պիտի ջերմացնի ձեր սրտերը։ Անկամ եթե օրվա խնդիրներ ունեք, բացարձակ հոգմի արեք, նախ փնտրեք Աստծուն, մնացած հարցերը Տերը իր խաղաղությամբ պիտի լուծի։ Բարի եւ խաղաղորդ ձեզ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։